Ես ինչ փողոց եմ նկարում, կարակ ասեք։ Ես ամե հատ հակառակ ուղությամբ էլ ցույցտամ։ Գնացի։ Միատեցնեից։ Շատ են չում դարձրին եկեղեցու հետևը։ Ինչքան նորակալություն է։ Ես նկարածս հաշիլ չի հայեր, Երևանում կհանդիպենք Անահիտի հետ, ու իրար հետ։ Ողջույն։ Ոնց որ խոստացա, Երևանի ռայոնում ենք, Սաֆիայի փողոցի վրա ենք։ Ես ամենաստեղ պտտվենք ու դուրս կգանք Երևանի փողոց։ Գործը ստեղ էր, ինչ անեմ, ես եղավոր եմ։ Ահա, այս նում եք ինչ տներ են սարքել ժողովուրդը։ Ստեղ մի հատ փոքր հաճելի այգի կար, լտենանք, կգտնենք, անգամ եղել եմ։ Մենք ես նում փողոցով եկանք։ Չէ, մենք են Սաֆիայի փողոցով եկանք, սա արդեն։ Չի այգի։ Ես չի այգիտ, ես այգիս, ու յուտնվի այգի է։ Բայց ամբողջ արևոտ ես հիմա ես պահին։ Ինչ անենք, չմտնենք։ Չէ։ Կշենք գնանք։ Նստարան ենք չկա։ Գնանք երև, չէ, նստարան կար են, մարդիկ նստաց են ծարի տակ։ Դու հավես չունես, այգու վրա շարմի էր, ունեիդ։ Չէ, դե որ արևա ինչ իմ աստում եմ, արի վիտակ չենք նստել։ Հա, այս լավ շոք է հայեր ասոր։ Դեսար ես ճիշտ եմ, ինչքան գնաց շոքեց։ Ինձ սում է, բաբշե եղանակները օգոստոսի 10-ից միշտ կոտրվում են, բայց դե հիմա որ ասեմ խառնվել է իրար, ոչինչ չես կարա ասես։ Բայց քեզ ասեմ, տենց առանձնապես շատ շոք չի, գիտես, 34 աստիճան են ցույց տալի։ Կարող ենք հոգնել արդեն։ Կամ հոգնել են, կամ հասակիցը տարիքից։ Միթեն ես արևի տակ բոլորով ինչ եմ դիմանում։ Այ քորանան ես։ Ես ուր դուս եկանք, չգիտեմ։ Ֆուտբոլի դաշտամեծ։ Ֆուտբոլ, բասկետբոլ։ Ես ինձ թվում է այն այգին, մեծ այգին, որ կա, այդ փողոցն ենք դուս եկել, հենա տես այդ այգին։ Դե գնանք այդ կողմը։ Եթե դու ճիշտ ես, ուրեմն սա նախկին Դիմիտրով, հիմա ազատամարտիկների փողոց է կոչվում։ Այդտեղ շատ լավ է։ Բայց սա էլ չենք իջնում, թե սա իջնում ենք։ Կարանք իջնենք դեռ, տեսնենք սա։ Բայց ես ստը բենզին են ծովում, ստը չում կարակում գրում։ Բայց ոչ շատերվանն է աշխատում։ Շատերվանը չէ աշխատում, դել ավ տամ դու այգին չուստուր, ես դանդար գնամ, էլի չկան գնենք, շատերվանը ալներ հելի կարելի էր։ Լավ, մեծ այգի է, էն կողմերը նույնիսկ մենք չգնացինք, հիշում ես։ Բայց բասեինում երեխեքը լողանում են, շատերվանը չի աշխատում, բայց երեխեք տեսակ լողացում։ Շնորհակալություն ձեզ, Անահիտ, նկարահանման համար, գնացինք դեպի Երևանի փողոց։ Հա, Սիթի մոտ ենք դուրս գալու հիմա, Սիթի։ Դեն աշե, Սիթի մի մասն է, ինքը Երևանի մոլ ա, ոնց ա կոչվում, չէ, կարծես թե։ Այ, մեզ արդեն կանգրելու տեղ ա պետք մանգալ։ Գեծետես ձեզ։ Հա, այստեղ կանգար ա, այստեղ չեմ կարա կանգնում։ Լավ, անջատը մի բան գտնենք։ Հասանք Երևանի փողոցի հետ խաչմերուկ, ընդեղ ոչ մի տեղ չգտանք կանգնելու, ցավոք, ստեղ էլ տենանք հիմա ինչ կլնի։ Ահա այն մեքենան դուրս եկավ։ Չէ, դա քիր անվանումա։ Ես մեկը կմտնի տեղը, հա։
Մեր դուրս եկավ ռոզ մտում։ Լավ, անջատ։ Չէ, դուրս է տեղ չեղավ, որոշեցինք պարկինգը հետազոտենք։ Մոլի անունը կարդացի՞ ան այդ։ Չէ։ Մեր խանութը սելա։ Գրածեր Moms and Monsters։ Մայրերի եւ երեխաների առանձին գրել ու Monsters երեխեք, հա՞, Monsters-ը։ Էս վճարովի, վճարել այստեղ։ Դե բա պարկինգը ո՞նց։ Դա դրոշ պետք է վճարենք։ Անվճար լինել։ Ես կոպեկ չունեմ։ Հազարանոց էլ, ես ի՞նչ ավտոմատը։ Գիշերային աբոնեմենտ 15,000 դրամ։ Մի ժամը 100 դրամ, 200 դրամ։ Սա այստեղ կանգնեմ։ Կանգնեմ։ Ոչ կստում լավ տեղ, հա՞։ Դե, բավարշավ չկար է։ Ամեն պարզենք ոնց են վճարում։ Ուրեմն պարզեցինք, Ստայանկան սենցը 3 ժամ ձերի է։ Նենց որ պրոբլեմ չկա, մանրել պետք չեկավ։ Ես հիմա որ մտնենք Սիթի կմտնենք, այն ասելական այդ։ Ինչ մեծ պարկինգը։ Հա, մեծ է ու այն շոքը չկա ոնց ուրեմն կենտրոնի պարկինգում, հա։ Այն օպերայի տակ, չէ՞։ Հա։ Ես քեզ ասեմ, Սամվել Հայրապետյան լավ մենեջեր է, էլի։ Դες պարկինգը կարևոր է արել են։ Նոր սերնդի բիզնեսմեններ կամաց-կամաց լավել է սկսում են Երևան գործի շնորհք ունեցողները։ Ահա, էլևատորով գնանք։ Դուրս եկանք սաստեղ։ Ես կողմ է Սիթին, հա։ Սիթին մեզ առանձնապես հետաքրքիր չէ, հայեր։ Սիթիում եղել ենք։ Մնացածը հետազոտենք։ Ստեղ Բուկինիստ։ Ստեղ Չենջ։ Գյուղերը 406-ով առնում են, 416-ով ծախում են։ Ես ինչ ես, Սիթիի մեջ եմ, հա՞, ոնց որ հելով առայժմ։ Այն կողմից դժգանք։ Այ, հատակներն էլ են, ճիշտ են փոխել։ Հիմա փայլուն չէ, ասեք մատևը, թե չէ փայլունը պրակտիկ չէր։ Ոտերը սոտ էր տալի, մանգալը դժվար էր։ Մաքրելը ճիշտ է, հեշտ է ավելի, բայց այսինքն ճիշտ եմ ասում, էլի լավ մենեջերը ամեն ինչը հաշվի է առնում, սխալները ուղղում է։ Ռոբերտո Պիրալո։ Անա հետ է հետ ընկավ, հա, ինչով հետ կա ժանգտար։ Այս երաշտությունը լավ չի, իհարկե։ Վերևը այս հա, այն ժամանակ փակ էր, բայց ես դրանից հետո մի անգամ մենակ եկել եմ, նկարել եմ։ Արդեն բաց էր, հա։ Հա, ես նույնիսկ տան համար ուտելիք առա բերեցի, չես հիշում։ Դու էլ հավանել էիր։ Չուտելի կարմեն։ Չեմ հիշում, կորեական խոհանոց էր։ Ահա, դու տենց, հա, պոլուֆաբրիկա։ Չէ, չէ, պատրաստի բան էր։ Տեսակնայինք, եթե այդտեղ լինի։ Rolling Hall։ Հա, այս էլ են բաներից, հա։ Կանկա են քշում, հա։ Հա, մարդ չկա, չէ։ Ես ուր են ձեր հաճախորդները։ Հա՞։ Կամ
Չկան։ Ռախի չկա։ Կարող է գներ նա թանկ մի ժամը 2000 շխնտակային օրերին, հա։ 30 րոպեն, էս ինչ է։ Սա աշխատ, հա, հանգստյան աշխատանքային։ Հանգստյան օրերը մի քիչ թանկ է, հա։ Ահա, սա էլ է կարելի քշել։ Համակատը։ Համակատը կեժամը 1000-ը, ծամը 1000։ Կեժամը 1000, հա։ Ես կարամ քշեմ, թե։ Ես։ Ես ձեզ կարամ քշեմ տանք։ Վիդեոյի մեջ։ Չէ։ Եա, ձեզ գեղեցիկ աղջիկ եք, չեն տենա մերոնք ձեզ։ Եղավ, շնորհակալություն շատ։ Գնացինք։ Ինչ ասի, որ լավ լինի, ասի, ինձ թված դուք լուպայով եք եկել։ Խոշորացությով, հա, հա, այս ապարատը խոշորացությով։ Որ հաճախորդ ման գաք։ Կարգին սրամիտ աղջիկ ես։ Մի աղջիկ էր, հա։ Հավսոս չուզես չուստանք, լավ աղջիկ ես։ Ռաֆ Կանյան, ես գիտենք ով անեիտ։ Չգիտեմ ես։ Չգիտենք։ Fox. Baby. Երեխաներ եւ մանուկներ։ Բայց Fox-ը աղվեց, չի՞։ Կարծեմ վերջում Fox աղվեց, ինչ որ իջ կար, կարծեմ։ Է, Անայի ջան, այդքան բան իմանայի։ Էրեբունի մոլ, այդտեղ են Անայի գտնվում։ Լավ, Քրոքիթ։ Ուֆ, մարդ չկա։ Հա։ Բա ուր է այդ ուտելու տեղերը։ Չգիտեմ, դու ես տեսել։ Խոխել են։ Հա, Վանա։ Այն անկյունից է։ Ուտելու տեղերը որտե՞ղ են։ Հա, այս կողքնա, չէ՞։ Հա, աչի վրա։ Բեգեմոտ իկ։ Բեգեմոտիկ։ Այո։ Փողոցեն էստեղ անցնում տեսնում։ Ախես երեխեքի բանն է, հա, ընկել ենք։ Աշխարհն, այո։ Ընկել ենք հիմա։ Մեկը քչի տակը կբողոքենք, բայց մեղավորը մենք էինք։ Ընդեղից դուս են գալի, գալիս են, ստեղ զուգարան, ստեղ լուսանկարվում են, հա ոնց որ թե հետաքրիր մտնելորդում։ Մի լուսանկարը 500 դրամ։ Նկարը հաջորդ օրը մշակված կուղարկվի ձեր էլեկտրոնային փոստին։ Տպագրությունը 500 դրամ։ Լավ չի հասկացա, նկարվել է։ Սկորը շուտով կբացվի։ Կարասների վարչակալության պայմանը։ Հա, էլի դե է սախ։ Պայմաններին ծանոթանալու համար ուզում եք զանգարել եթերապետի համար։ Հա, դե է սախ պետի բացվի ու հանձնվի, էլի ես նայի է սախ փագա։ Այս ջևելրին օրինակ արդեն վերցրել է ոնց որ թե այնտեղ գործ են անում ստերևույթին։ Այս մեկը վերցրել է։ Մի խոսքով տենց պատմություն, Անայիտ ջան։ Այս էլ այդ ուտելու գործարանը։ Կորեական այն ծերում էր։ Ոնց է տպավորվել մարդ։ Այս փինգ Քինգ վերին լավն էր թե վատը։ Դեռ լավ մեկնաբանած վիդեոները վերջում քեզ բախվաղը կհյուրասիրեն։ Բարև ձեզ։ Յոգուրտը ունե՞ք։ Չէ։ Յոգուրտը չունեն։ Այդ յոգուրտը ին կարող է ինչ որ։ Լեգենդա անի, որտեղ հարցնում ես չկա։ Երևանում։ Հա, ընկերյա։ Հա, այս Թամանյանի շաուրմա։ Թումանյանի շաուրմա։ Հա, էլի Թումանյանի։ Ո՞նց է բոլոր տեղերը էլի։ Հա, KFC։ KFC։ Չավասավի։ Ինչ, ինչ ասես։ Վասաբի է, թե վասաբի։ Այն այդ առաջ մինգ ես, ստե հազիվ գլուխ ենք անում դու։ Pizza Hut։ Pizza Hut։
Մենք սոված ենք անել, թե բացարձակ։ Ես ուտել զուտելիքներ չեմ ուզում, ճիշտ ասած։ Անմեղ պիրաժոկ լիներ դեին։ Անմեղ։ Բարև ձեզ։ Հետաք ու Կարեշկին։ Չէ, Կարեշկին են կոմներ ասեցի։ Ես վասաբի։ Վասաբի ինչ է նշանակ, ինչ իմացա։ Լիբան նանյան շաուրմա։ Եսաղ եկել ու արձակալել են, հա պաստորեն։ Դե, հա։ Պաստորեն։ Իցակա, սուշի չես ուզում։ Ոչ։ Իտե չէ, որ ոչ մի բան չկա տենց պիրաժոկ։ Եսի պիրաժոկ չէ, ինչ է։ Չէ։ Գնաց, դու փլավ սիրում ես։ Չեմ ուզում, Արմեն ջան։ Ինձ ասել են, որ գինը տուտի քեզ տոկոս կտանք, դրա համար ուզում եմ համոզեմ մի բան ուտես անեն։ Մակ գիրոս։ Լավ գնանք այդ կորեականը մի հատ տես։ Այ մեկ էլ ընդեղ կա ինչ բան, հա։ Չէստեղ բլակ ու Տո հակա Հայանայիտով հասկանում։ Վասյա, վայա, վասյա։ Food station, լստեն է անեն։ Որ ես։ Չէ, այս սևը։ Էդ ինչ էր որ։ Լիլիթ, լավ չէի նկարում, Լիլիթ Բաշյան, հեսա բանը քաղցրևենիքա, բարև ձեզ, Լիլիթ Բաշյանը դուք եք, չէ, չէ, պիրաժոկ բան չունեք, հա, մենակ ձեզ ոչ քաղցր բան չկա, հա, ես սրաշ իրենք եկ քիչ քաղցրության, քիչ քաղցրության, լավ, մի հատ կորեականը նայենք, հետո անայտը մնաց քաղցրևենիքների մոտ։ Չէ, ինչ նայեցինք, նայեցինք, հասկացանք, որ տունը լավ է ավելի, գնացինք հայեր։ Մեզ լավ տեղը։ Եթե մարդ տուն չունենա, կարելի աստեղ ամեն օր սնվել, կարծում եմ։ Կոնկրետ կորեականը նորմալ գներ էին, դե պիցան միցան նույնն է, ինչ որ ամեն տեղ, տաշիր պիցա էլ կար, իջանք, ոնց որ եկանք, նենց էլ իջնենք, ընդեղ են սրամիտ աղջիկներ աշխատում։ Անայիտը գնաց Սիթի, ստեղից պարկինգ են գնում, նատ են մասնը մի թետև նայենք, ընդեղ ելք կա դեպի Ազատ Համարտիկների փողոց, այն դեղ այն ելքը, հետեղ որ տեղ էլ ներկանգնելու, տեղից կմտնեինք։ Ստեղ սենց մի թետև շատրվաններ, ես էլ Էրեբունից մուտքն է, սենց, հատ էլ ենք կողմ անցնենք, որ իմանանք, որ սաղ տեսել ենք, ես ամերա բանկ աստեղ։ Սարդեր, Ալեքս, այդ իրանց ֆիրմանա պարզա, ունո շուզ, ու վերջ են, առանձնապես բան չկա, ընդեղ նախկին Դմիտրով փողոց է դուրս գալու։ Շո, գնացի հետ։ Շրջադարձ կատարեցինք, ես մեկն էր չէ, ոնց էր Պիոներ պալատի նման բան էր, ես մոլը, այն պրոյեկտներն են Լյովայինը, ոնց որ Վարդանյան
ասեց Գեներ պալատի հետևը, հա։ Ու Էրեբունի բողոքով գնանք Անահիտին տանեմ տուն, ես էլ գնամ իմ մնացած գործերով։ Այ մի վաղ ստեղ էր, Սիթին ես մայթում էր։ Դա? Չես հիշում։ Չէ, չեմ հիշում, որտեղ ես ստեղ երևի երկու անգամ եմ եղել։ Չէ։ Ես էլ Ազատ համարտիկների փողոցը, նախկին Դիմիտրովը, ու դեպի Նորքի զանգված, հա։ Ես մեկն էր Սաֆիայի փողոցը, որտեղ մենք գործ ունեինք այսօր, ես էլ թանգարանը, ես շոգին կարող մարդկա, որ վերև ապարծացը, ես էլ Արգիշտին, ես էլ են Այգին եղել ենք ստեղ իրար հետ, երեխեքին վաստում ենք, ու ոնց եկանք, տենց էլ գնանք։ Սենց թե սենց ենք։ Չէ, սենց ուղիղ։ Ես մեր փոխված Լվովյան փողոցը ու Զեյթուն, գործերը կանչում են Զեյթուն առայժմ։ Ստեղ մի գործը ավարտեցի, ես մի հատ նայեք, ընդեղ հերվում, Սուրբ Խաչ եկեղեցին այրև ընտենում եք, լրիվ շինարարության մեջ փակվելա, մի քանի վաղթ առաջ մենակ ոնց որ կիսաոթում կանգնած լիներ, լավ չեմ պատկերացնում ես կամերայով ինչ այրևում, բայց հույսով եմ երևում, սոսկալի շինարարություն էր։ Կետրոնը լրիվ ապականեցին, չզմեցին, էլ ոչ մի տեղ չմնաց, հիմա անցան ծայրամասերի, նայեք, նայեք են Սուրբ Խաչի մոտերը ինչա կատարվում, եկեղեցու, այսօր հա եղել եմ ստեղ, ես ենքան որվա ընթացքում դեպքերը պատահում արդեն ես թվում էր էտ երեկա, երեկ չառաջորմը եղել, հա, այսօր նկարել եմ կամուրջից, են անցում հիվրայից, այս ենց ա, սա ալը կարուցված չի լրիվ, այսա որ կարուցեն, կորչի օթը, շենքեր եմ պետ ժողովուր, շենքեր, Հայաստանը մենակ Երևանն է, ես տենց հասկացա։ Հիմա Կոմիտասում մի հատ գործ կա ներքևը, իջնենք ստեղ հարսանիքը, հա, ոնց որ ես շոքից Կոմիտաս փողոցը մի տեսակ մշուշապատ ոնց էր լինի, ես ուր հասանք, վրացական հա կլնի Խաչմերուկը, ես առաջի Սիթիներից մեկնա, այստեղ գնացքի գծերն են մի տեղ, այստեղ էր ոնց որ անցնում, ընդեղ են լողավազանը շատ եմ ցույց տվել, վերանորոգել են, մի օր պետք է գնալ, գնալ նայել, այս նոր ավտոբուսը, բայց լուսամուտները բաց են, այսօր էի ճիշտ ասած ուզում ավտոբուս մի հատ նստեի, բայց գործերը այնքան շատ եղան, Կոմիտաս փողոց,
որ մասում ենք, մի հատ կողնորոշվենք։ Հա, դիմացի մայթը ջազվենա, ես շենքը սարկեցին, հա, հիմա վարձով են տալի։ Ընդեղ պաստորեն, հա, ես բարձր շենքը ստեղա, ուրեմն վերևը Վաղարշանի հետ խաչմերուկնա, իսկ ներքև կլնի Յուլբենկյան, ստեղ մուշտակներ են վաճառում, Էլադեյում, սենց լավ երևներ են տնգել, Էլադեցիները, ու սենց իջնենք մինչև Յուլբենկյան, մի րոպե կներեք, մի հատ էլ սենց շենքը, սա մոտիկից լավ մեծ է, դիմացի մայթից ավելի մինիատյուրնի տեսք ունի, Կիևսիա, Կիևսի են դերել ստեղ, ստեղել են բավականին գեղեցիկ ձևավորել, չէ, լատ չի, ես ինչ է, շինանյութը ինչ որ, հա, ոնց որ մեկա գեղեցիկ են ձևավորել, չգիտեմ ով արել, բայց լավ արել, ճիշտ ասած խանութների վրա եմ կասկածում, փողոցի այն հատվածը իհարկե լրիվ ապականել են, այդտեղ խոսք չկա, լավ, ես ստեղ ես հատվածը դադարեցնեմ, հայր, այնտեղ Յուլբենկյան փողոցի հետ կլինի խաչմերուկ, ստեղ թերթեր ամսագրեր են վաճառում, ես էլ Կոմիտասը ժամը 7-ին, համարյա բան չի փոխվել, մի քիչ ոնց որ մարդիկ են ուրիշ, հա, մի քիչ հովացավ, մի քիչ քամի է, ես էլ մեքենաս, նստեմ իջնենք, դեպի Պուշկին Մաշտոց, հա, այը, Կասյան փողոց, այդ կոմենտների համար շատ շնորհակալություն ժողովուրդ, ես կոմենտ կարդալը հասցնում եմ, պատասխանելը կամաց-կամաց անցելը Անահիտին, ես չեմ հասցնում, նույնիսկ մտածում եմ Անահիտին խնդրեմ էլ, ամեն անգամ տակը չգրի Անահիտ, ավելի շուտ ես տակը գրեմ, առնեմ, երբ որ ես պատասխանելից ըլնեմ, հենց երևի ավելի ճիշտ կլինի, այսինքն եթե անուն չկա Անահիտն է գրել, եթե Արմեն է, ես եմ գրել ուրեմն, եկանք հասանք Բաղրամյան, գները շատ լավ էր, որ գրել էիք, շնորհակալություն շատ, բայց իմ միտքը ճիշտ ասած, օրինակ պանիրը, միսը բանը, դե խանութի հետ համատելը անիմաստ է, հիմիկվա խանութների գները սովետի խանութների հետ, ես վիդեոյի մեջ էլ ասեցի այն անգամ, հիմիկվա խանութների հետ ավելի ճիշտ է համեմատել սովետի վաղթվա շուկայի հետ, դա ճիշտ տեսարանը կտա էլի, օրինակ պանիրը ես հիշում եմ նույնիսկ 3 ռուբլով էին առնում, 1.50, 1.40 շուկայում տենց պանիր չկար, եթե իհարկե որակով պանիր էր, հետո միսը դե պարզա, միսը ճիշտ ասած Անահիտ հետ խոսացինք, ինքը հաստատ հիշում էր, որ իր տատիկը
Շաբաթը մի անգամ ասում է անպայման շուկայից էին առնում, 5000-ով էին առնում իրանք, դե չգիտեմ էդ ինչ ընտիրմիս էին առնում, սովետի ժամանակ, ու իմիջալուց, որ տենց մի քիչ մանրամասն նայում ես, առանձնապես գները ճիշտ ասած չեն փոխվել, բացառությամբ իհարկե կոմունալ վճարողները, էլի, եթե գուզ ես նույն տրանսպորտը, եթե ավտոբուսը 5 կոպեկ էր, իմիկվա 50 դրամն է, էին այլ 100 դրամ է, էլի, տենց որ ասես մի առանձնապես փոխվելա չէ, բայց ասենք անհամեմատ ազատ են ավտոբուսները, սովետի ավտոբուսները, տրալեբուսները չես համեմատի իհարկե, լիքն ալնում, բայց տենց կախված, մախված, տենց բան չկա, ասենց, հետո օրինակ Սալվին գրել էր բրինձը, հա, դե հիմա աստված գիտի բրինձը ինչ արժի, որտև եթե սովետի վաղթ մի տեսակի բրինձեր բացարձակ, հիմա մտնում ես խանութ, եսի մի 10-20 տեսակի բրինձներ կա, ինչ իմանաս, որը համեմատես են սովետական բրինձի հետ, մի խոսքով այդ նյութի ասպարեզում ինձ թվում է 100%-ով կյանքը լավացել է, այդեղ ոչ մի խոսք չկա, փոխվել է, դե ինչ ուզեցինք էդ էլ եղավ, էլի, այդ մի քանի անգամ ասել եմ, Ռոշյանի հետ խաչմերուկ ու լրվեցինք ոնց որ թե զառան էր չէ լավ գրել, պամիդորի գինը մի ռուբլի առանցեր սետկայից մի յաշիկը, Լուլուջան տեսար, անիի մտախաղացումն էր քեզ անակնկալ մատուցել, նույնիսկ ընդեղ մի րոպե քեզ հետ խոսած, բայց մեզ մատով ցույց տվեց, որ ձեն չհանենք հանկարծ, շատ լավ աղջիկա, այդ խցանումն էլ մի կերպ անցանք ու մոտեցանք Դեմերչյան փողոցի այդ խաչմերուկին, Սիրահարների այգին, Ազգային ակադեմիան, Չեխովի դպրոցը, Արամ Խաչատրյանի թանգարանը, այս շենքում էր ճարտարապետ Կորյուն Հակոբյանը ապրել, Ամիրյանի վրայի շենքը են գեղեցիկ, Մոսկովյանն էլ կտրեցինք, առայժմ Բաղրամյան փողոցն է, հայ Ֆրանսիա հրապարակից հետո այն կողմ կդառնա Սայատ-Նովա, Գևորգը չկա դեռ, հա, չէ, էնա, էնա, նոր գործիքները դնում է, դե արևը նոր է, ընդեղից դուրս եկել, ասինքն էլ լրիվ դուրս էլ չի եկել, ասել հայ ժողովուրդը, ահա, սկսած նվագել, Thank you.
Գիտակիր տղա է, զանգ տվեցի, ասեցի մեյլը գրի կոմենտների մեջ, բայց ոնց որ չի գրել մինչև հիմա, պետք է զանգ տամ հարցնեմ, խի չի գրել. Թումանյանն էլ կտրեցին. Ուստեղ մի տեղ պետք է ավարտենք. Լավ մնաք. Կարող ստեղ կանգնեմ, այլ բակ չմտնեմ. Հա, էլի. Դե որ դուրսը կանգնեցի եկեք մի քիչ էլ մաշտոցով իջնենք, զբոսնենք. Այս մաշտոցը պաստորեն Թումանյանից ներքև ու Պուշկին փողոց չհասած. Ահա գերեզմանության սրա ու բոլորը կանայք են նստած. Հա, չէ, հենա, մի հատ տղամարդ նստած է, վարպետն էլ տղամարդ, կա ուրեմն ստեղ, տղամարդ ու տեղ. Ճիշտ է, վեց նստատեղից մի հատն էր տղամարդ ու, բայց դե կար. Ես է մի հատ էլ, հա, գեղեցկությամբ սրա. Հիմա ինչ սախ պետք է նայեմ, տղամարդ կա թե չկա։ Հլևոր, հա չէ ես անայեք, գրած է, տղամարդ կանց սրա։ Խնդրե, մեր կու հատ կա ես հատվածում։ Հանում դայան է։ Աշկիս ինձ ուղակի մահանա էր պետք երեք։ Հե չէ գայան են գրել էր, որտեղ կարամ գնամ։ Ինչ-որ ճակատագիր բան հնարեցի, թողեցի փախատուն։ Եկեք միջև Պուշկինի անկյուն իջնեմ էլի, չէ։ Եսա, նայեք ավտոբուսները, ես երկուսը, որ լրիվ դատարկ են, մի քանի հատ նստած մարդը, չէ, ընդեղ կանգնած էլ կա, մի հոգի կանգնած էր. Ես հետաքրքիրը գրախանութ խաղալիք, My Books, ստեղ մի քանի բան փոխվեց, չարդարացրեց իրան, հետաքրքիրը, պաստորեն հիմա հույս ունեն, որ խաղալիքներն ու գրախանութը, հա, ենքան բան փոխվեց, արդեն չեմ էլ հիշում, բայց Սա նոր էր հաստատ։
Ու ես թեքվեմ Պուշկին փողոց։ Եսա մի հատ էլ Վարշավի լոնոց։ Ու էլի տղայ նկարած։ Ես էլ ծաղիկի խանութ էր, չէ, ոնց էր, էլ է չի փոխվել, ինչ-որ հետաքրքիր անուն ուներ, Avenue de Flores, հա, ես խուցն էլ վարձով ատրվում, Ստեղել գրածա մեծ չապսեր 50-ից 74, ես էլ Ալխասի ակումբը հիմա ոնց է կոչվում, չգիտեմ ճիշտ ասած, հա հիմա գրած է Պուշկին Սթրիթ 52, Փարիզյան էլ են, ինչ-որ տենց դրե անունը, Աբովյան 23-ն էլ ոնց որ կոչվում, լավը ես դիմացիմ հայտնել է, հա, գեղեցկության սրա, լավ, ստեղից ընտեղ չեմ տենում, տղամարդու կատը չկա, լավ մնակ ժողովրդում, միշտ առողջ և խաղաղ երկինք։